Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, 21 TV-ի եթերում իր աշխատանքն է սկսում օրը բարի ներաշալի թողարկումը, բարի լույս իմ գեղեցկուհի գործընկերուհի Լիա Զախարյան ջան։ Բարի լույս, Սուրեն Փահլևանյան, իմ գործընկեր, իմ սիրելի գործընկեր ջան։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ ջան, շատ-շատ ուրախ եւ շնորհակալ եմ, որ արթնանալուն պես միացել եք մեզ եւ մենք միասին կդիմավորենք, կվարենք առավոտյան ժամանցային ծրագիրը եւ ձեզ կներկայացնենք հետաքրքիր, հա, իրադարձություններ, պրեմիերաներ եւ կունենանք հետաքրքիր զրույցներ մեր սիրելի հյուրերի հետ։ Իսկ հիմա ժամանակն է եթերը տրամադրելու բժշկական գիտությունների դոկտոր բժիշկ Աշոտ Աշոտյանին, իսկ ձեզ առաջարկում եմ հարմար տեղավորվել հեռուստաէկրանների առջև, վերցնելով հեռախոսը կամ թուղթ եւ գրիչ, որովհետեւ ամեն անգամ դուք լսում եք շատ կարեւոր բնական ժողովրդական մեթոդներ, որոնք հաստատ ձեզ պետք են գալու ձեր կյանքի ընթացքում։ Բժիշկ Աշոտ Աշոտյան, եթերը ձերն է։ Բարո ուրարգելի բարեկամներ, ձեզ բարի օր, այսօր խոսենք մի շատ հրաշալի բույսի մասին, որը մասրենին է, բոլորդ մասուրին ծանոթ եք, օգտագործել եք, ձեր տներում կա մասուր, բայց ասենք թե ինչպիսի հատկություններ ունի և ինչի համար են այն օգտագործում և ինչ չափաբաժիններով, որովհետև մետականակ օգտագործելը նաև վնասակար է։ Մասրենին դա վարդազգիների ընտանիքին պատկանող մինչև 2 մետր բարձրության փշոտ բույս է, թուփ է, այսինքն գոյություն ունի մասրենու 31 տեսակ, նրանք տարբերում են իրենցից պտուղների ձևով, օվալաձև, կլոր, տանձաձև, ձվաձև և այլը, գույներով, բայց բոլորն էլ ունեն բուժական նշանակություն։ Մասուրը օգտագործել են անհիշելի ժամանակներից, նրա մասին տեղեկություններ են տվել նաև մեր շատ կարկառուն բժշկապետեր, Ամիր Դովլաթ Ամասյացին, Մխիթար Հելացին և Արտասահմանյան, ինչպես նաև միջագետքի այդ ավադալում գտնվող բազմաթիվ գիտնականներ, Ավիցեննան, Գալենը և այլը։ Եվ հարգելի բարեկամներ, այդ տեղեկությունները ուսումնասիրելով միջնադարյան հայ բժշկությունը, տեսնում ենք, թե ինչ մեծ նշանակություն է տրվել մասուրին և ինչպիսի հիվանդություններ են բուժել։ Այնուամենայնիվ, օգտագործում են բուժման նպատակով ամբողջ մասրենին իր պտուղներով, ծաղիկներով, տերևներով, կեղևով և արմատներով, բոլորը ունեն հզոր բուժական նշանակություն։ Պտուղների մեջ կան բազմաթիվ վիտամիններ, բազմաթիվ միկրոտարեր, որոնք գտնվում են հողի մեջ և այդ բոլորը վերցնում է մասուրը, եթերայուղեր, ճարպեր, ամինոթթուներ և այլը, որով նա հարստանում և հզորանում է։ Կարևոր նշանակություն ունի նաև մասուրի տերևները, որոնք պարունակում են օրգանական և անօրգանական նյութեր, ծաղիկները պարունակում են ֆիտոնցիդներ, արմատները պարունակում են դաբաղանյութեր և այլ, ամպես որ այս բոլորը կարևոր նշանակություն ունի օրգանիզմի համար։ Մասուրը ունի միզամուղ, լեղամուղ, քարամուղ, անտիսեպտիկ, արյունասնությունը դադարեցնող, դաշտանային ցիկլը կարգավորող, հականեխիչ, խորխաբեր և միզամուղ, այսպես ասած, հատկություններ, որը օգտագործում է բազմաթիվ հիվանդությունների համար։ Հայկական ժողովրդական բժշկության մեջ այն օգտագործվել է թութքի, պոդագրայի, այսինքն հոդային հիվանդությունների, մաշկային հիվանդությունների տնդաբերական ակտը թեթևացնելու, մասուրի յուղը կորիզներից հանած օգտագործում է բազմաթիվ այրվածքների չբուժվող տրոֆիկ խոցերի, այսինքն երկարատև չբուժվող վերքերի, կանանց պտուկների, ճաքերի, էկզեմայի, մաշկային
տարբեր տեսակ հիվանդությունների համար շատ կարևոր նշանակություն ունի այդ մածուրի յուղը եւ նրա ազդեցությունը շատ մեծ է գնահատելի օրգանիզմի համար մածուրը բարունակելով մեծ քանակությամբ վիտամին C եւ երկաթ այն օգտագործում է երկար դեֆիցիտային սակավարյունության, ա վիտամինոզների, հեմոֆիլիայի, հեմոլիտիկ պուրպուրայի եւ այլ հիվանդություններով նա դրդում է արունաստեղծ համակարգը եւ ակտիվացնում է լեյկոցիտների ֆագոցիտար ազդեցությունը, հատկությունները, որոնք ոչնչացնում են օրգանիզմ ներթափանցած մանրերին. Հարգելի բարեկամներ, ինչպես կարող եք օգտագործել մասուրը, այս հրաշալի բույսը, հրաշալի պտուղը, որպես թեյ վերցնում եք 1 լիտր եռման ջրի մեջ, լցնում եք 40-ից 50 մասուրի հատիկներ, թերմոսի մեջ թրմում եք ամբողջ գիշեր, առավոտյան քամելուց հետո կարող եք օգտագործել ամբողջ օրվա ընթացքում որպես սովորական թե։ Օրվա վիտամին C-ի պակասը լրացնելու համար դու կարող եք օրվա ընթացքում 2-3 մասուրը բավարարել վիտամին C-ի պաշարը լրացնելու համար։ Իմիջիալոց վիտամին C-ի մեծ քանակները ավելի վնասակար են օրգանիզմի համար, քաստե պակասը նաև։ Այդ իսկ պատճառով պետք չի, այսպես ասած, գեր ծանրաբեռնել օրգանիզմը վիտամին C-ով։ Մասուրը կարող եք օգտագործել նաև այլ նպատակների համար, խմել մասուրի հյութը, բացի դրանից մասուրից պատրաստում են մասրե մատուն, այսպես ասած, կիսել, պատրաստում են կամպոտ, մուրաբա, օշարակներ, որոշ դեպքերում նաև մածուրից օղի են թորում եւ այլ օգտագործում են տարբեր նպատակների համար։ Հարգելի բարեկամներ, մածուրը պարունակում է մեծ քանակությամբ ացետի վիտամին A, C, B խմբի վիտամիններ, վիտամին E, որը նաև կարևոր նշանակություն ունի տարբեր օրգանների գործունեությունը դրդելու, ակտիվացնելու համար, այն պարունակում է նաև ցինկ, պղինձ, որը կարևոր է, եւ հատկապես երկաթը, նա 100 անգամ ավելի շատ երկաթ է պարունակում, քան խնձորը, եւ 10 անգամ ավելի շատ, քան սև հաղարջը։ Չի կարելի, այսինքն, գեր ծանրաբեռնել օրգանիզմը մածուրով, այն ունի հզոր միզամուխ հատկություններ, լեղամուխ հատկություններ, որը օգտագործում է ուրետրիտների, պիելոնեֆրիտի, պանկրեատիտի, լյարդի տարբեր տեսակ ախտահարումների ժամանակ եւ մածուրի եփուկով կարելի է դնել թրշոցներ մաշկի ախտարար շրջանների վրա, ինչպես նշեցինք նաեւ օգտագործել նրա յուղը։ Հարգելի բարեկամներ, դու կարող եք օգտվել Ալկամա գրքից, որտեղ այդ բոլորը նկարագրված են, 170 հիվանդություն եւ տրված է նրանց բուժումները դեղատոմսերով ժողովրդական բժշկության մեթոդներով։ Գիրքը ունի նաեւ իր համար, այսպես ասած, պատկերասրահ, որտեղ գրված են բույսերի անունները 4 լեզվով եւ 40 բառերով։ Կարող եք դրսևորել եւ օգտվել այս հրաշալի եւ կարող եմ ասել անփոխարինելի գրքի, դուք այսպիսի գիրք ոչ մի, այսինքն, տեղ չեք կարող տեսնել։ Ձեզ առողջություն եմ ցանկանում, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։
Շնորհակալություն բժիշկ Կաշոցյանին եւ շնորհակալություն մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլյամ Կետլովին, որը իր տեսակի մեջ Եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում, որը ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ Արլյամ Կետլով հարթակից կարող եք ձեռք բերել մրգերի տեսականի, բնական հյութերի տեսականի, բնական չրերի տեսականի, բնական մեղր, այնպես որ շտապեք կատարել ձեր առցանց գնումները Արլեամ Կետլով հարթակից։ Այո, շնորհակալություն նաև մեր հաղորդման հովանավոր Սովրանո ընկերությանը, որը այսօր ներկայանում է բալկոնի ապրանքանիշով։ Բալկոնի ապրանքանիշը առկա է Հայաստանյան շուկայում արդեն 24 տարի։ Բալկոնի ապրանքանիշի քաղցրավենիքները կարող եք գտնել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի բոլոր խանութներում։ Ներկայնյութեր չեն պարունակում, որակը երաշխավորված է, շատ հարմար է օգտագործել ցանկացած վայրում եւ իրավիճակում։ Մենք ինքներս օգտվում ենք թե սուրճով, թե թեյով, թե պարզապես, երբ արդեն չենք ձգում մեր առավոտյան ծրագրի հաղորդումը, եթե շատ քաղցած ենք լինում կամ քաղցրի պակաս ենք ունենում։ Այո, մենք շատ սիրում ենք բալկոնին, որովհետև նա որակի հետ կատակել չի սիրում։ Բայց ես կատական էլ շատ եմ սիրում։ Իսկ ցանկացած ուրիշ կատակ մենք ընդունում ենք, բայց որակի հետ կատակել իրականում չի կարելի։ Սիրելի հեռուստադիտողներ, պատրաստվում ենք ներկայացնել մեր այսօրվա հյուրերին։ Այս անգամ, քանի որ ես եմ խոսում, նշանակում է կարևոր էստաֆետը փոխանցում եմ իմ գործընկերոջ Սուրենին, խնդրեմ։ Անչափ շնորհակալ եմ, Լիա, ուշադրության համար։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրերը արդեն տաղավարում են՝ երգչուհի Արփինե Բուդաղյանը և Հրանուշ Հարությունյանը, Մարիա Պարային համույթի գեղարվեստական ղեկավարը։ Շատ ուրախ ենք բարի լույս, բարի լույս գալուս մեր տաղավար։ Ես շատ ուրախ եմ, որ այստեղ եմ այսօր նորից, անչափ ուրախ եմ ձեզ մոտ այսքան ջերմ ամիշտ։ Ինչ լավ է, ուզում ես արդեն հաղորդումը սահմանափակվել նրանով, որ հյուրերը իրենց լավ են զգում, ժպտում են, ուրախ են, և ասես գնացեք վայելեք և լիքը-լիքը արդյունավետ աշխատանքներ արեք այս մեկ օրվա ընթացքում գոնե։ Շնորհակալ եմ։ Լավ, ինչպիսին են ձեր առավոտները, սիրելի ընկերներ։ Առավոտը սկսում ենք, արթնանում ենք նախաճաշով բնականաբար, առօրյա մեր գործերը վերջացնում ենք ու բազում ենք արդեն բարի դահլիճ, սկսենք մեր առօրյան, մեր երեխաների հետ, այլ ավելի նոր բեմադրությունները գնանք առաջ։ Տարիքային, հա, սահմանափակում ինչպիսին են ձեր բարիդահլիճը։ Մեզ մոտ հիմնական սկսում ենք 4-5 տարեկան երեխաների ընտնելությունից մինչև 20-30, եթե երկե ունենում ենք հաճախան, իսկ եթե չէ, սահմանափակվում ենք մինչև 18 տարեկանների հետ, քանի որ հիմա գրաֆիկ այնքան զբաղված է երեխաների իրոք, որ դրամա սահմանափակվում ենք մինչև 18։ Իսկ ինչ ոճի բարեր է դասավանդվում։ Հիմնական մեզ մոտ հայկականն է, մեր հայկական ոգու շունչը, արվեստը պահում ենք, իհարկե ծանոթանում ենք տարբեր ազգի բարերի հետ, որպեսզի երեխան գերհագեցած դուրս գա ավարտի իր 9 տարին տարբեր ոճի բարերից մի փոքր գիտելիքներով, բայց հիմքը լինում է միայն ու միայն հայկական, քանի որ մեր այս հայկական պարը պետք է միշտ ապրի։ Սերումներին պետք է մենք բարձր կրթենք։ Ու հենց այդ հայկական պարն էլ կապեց ձեզ Արփինեի հետ, Սաուլովակի հետ, հա։ Արփինեն ունի նոր տեսահոլովակ, որը կոչվում է Իմ Հայաստան, շատ հրոպեներ անց անպայման պրեմիերական ենք մեր եթերում, և Արփինե ջան քո և Հրանուշի համագործակցությունը, հա։ Ահա, ուրեմն սկսեմ նրանից, որ իմ աղջիկը հենց հաճախում է իր մոտ, իր կումբայով պարում է, և այդպես մենք որոշեցինք համագործակցենք, քանի որ իմ երգն էլ մի քիչ թեմատիկ էր, ներառել ենք համ ժողովրդական հայկական տարազներով պարերը, համ էլ ժամանակակից ոճով հագնված աղջիկներն են այդտեղ և պարերն են այդպիսին, փորձում ենք ներկայացնել տեսահոլովակում երկու տարբեր սերունդներ, երկու տարբեր ժամանակներ, հին հայկականը և նորը։ Եվ վերջում տեսահոլովակի վերջի կադրերում մենք ցույց ենք տալիս, որ ինչքան էլ մենք փորձենք, այսպես ասած, զուլվել եվրոպականների, եվրոպական երաժշտության ստանդարտների հետ, միևնույնն է, պետք է հաղթի հայկականը, և միշտ պետք է պահպանենք հայի գենը, պետք է հաղթի մեր մեջ, մշակույթը մեր պետք է պահպանենք պատմությունը։ Հրաշալի է, տեսահոլովակից եթե խոսենք։ Ահա, իհարկե, ուրեմն երգը ի սկզբանե այնպես չէր, որ որոշել ենք, որ պետք է ես հենց երգեմ, անկեղծ ասած դա ո՞ւ համար էր գրված երգը։ Եկեք չակերտները այդ առումով չբացեմ, որովհետև ինքը մի քիչ այնպիսի կազմակերպություններ, որ չիրագործեց այն, ինչ որ պետք է իրագործվեր,
U երկը մնաց, այսպես ասած, ինձ, ու ես որոշեցի ուղարկեմ իմ շատ լավ, շատ մտերիմ ընկերոջը, Արա Ինգինոսյան, ով լսելով ասաց, որ իրան շատ է դուրեկել ու որոշեց գործիքավորում անել. Այսպես գործիքավորումը արեց ուղարկեց եւ այնքան շատ էր ինձ դուրեկել, որոշեցի, որ պետք է ես անեմ պրեմիերան, չնայած որ իրոք ասում եմ անկեղծ, իմ ոճը չէր։ Գիտեք ինչի, որովհետեւ ես 1 տարեկանից ապրել եմ Բելարուսիայում, կրտվեր մեծացել եմ, ռուսական երգերի ներքո եմ մեծացել, Ֆաբրիկա Զվյոզդ, եթե կհիշեք, ես դիսկերը մինչև հիմա տունում եմ բոլոր երկրաշրջանների, հատկապես Արորիա Գյանքի փորձերի կռիվների, պլյուս իրենց համերգային ծրագրերի եւ ոգևորվեցի ներողություն, շատ հարազատ հաճելի հիշողություն արտնացրեցիք իմ մեջ։ Շատ ուրախ եմ, որտեվ իրոք հաճելի հիշողություններ են։ Հայկականից գիտեք այդ ժամանակ ինչ էինք լսում, մայրիկս միշտ քույրիկիս քնացնում էր Հայկոյի Երևանի գիշերներում երգի ներքո։ Հա, հա, այդ գեղեցիկ երգերը։ Երգի ներքո։ Եվ Արսեն Սափարյանի, այդ երկու երգիչներն էին, որ տենց իմ մեջ նստած էին իրենց ձայնը, իրենց երգերը։ Երբ եկա Հայաստան, այդ ակցենտս ահավոր շատ էր եւ անգամ այս վերջի այդ երկի ձայնագրման ընթացքում, երբ գնացի Արտակի Զայնալյանի մոտ, մենք ահագին չարչարվեցինք ինչ առումով ակցենտի Պրայզնաշենյան։ Հետո այնտեղ խրոխտ երկամիքիչ, իմ մոտ ջազային ելևեջներ էին ստացվում, այդպես փորձեցինք ավելի խրոխտ, ավելի հայկական դարձնել, բայց չգիտեմ ինչի որոշել էի, որ պետք է այդ երկը ես երգեմ։ Ահա, երկը երգեցիր դու, գործիքավորումն էլ արվեց։ Այո։ Եվ եկավ տեսահոլովակը նկարանելու փուլը։ Ով նկարանեց տեսահոլովակը։ Տեսահոլովակը նկարեց շատ տաղանդավոր տղա Արամ Սալոյան։ Ինքը բացի նրանից, որ օպերատոր էր, նաև ինձ շատ օգնեց ռեժիսորական այդ հարցերում, կազմակերպչական, մենք տեղում լիքը իմպրովիզներ ենք արել, այդպես։ Նկարվեց Ազատի Ջրամբարում։ Ա, ահա։ Մեծ հայտնություն ունի Ազատի Ջրամբարը մեր ֆիլմից հետո։ Այո։ Ձեր ֆիլմից հետո։ Այո։ Հա, չեմ իմանացել ճիշտ ասած, նորից։ Գնաք, գնայեք։ Ինչպես է գնացել ձեր ֆիլմը։ Are you not խաղադրույք։ Հա, հա։ Ես արդեն ուշեցի։ Ես ասել Ազատի Ջրամբարը։ Եթե քրեց անպայման գնալ։ Հա, շատ սիրուն վայր է ընտրել։ Խոսքով 68-յան նկարահանումներ են եղել բնության ջրի սարերի ֆոնի վրա։ Այո։ Եվ մեկ location-ը։ Մի տեղ Երևում Մամասիսն ու Սիսը, մյուստեղ արդեն մնացած տեսարանները, որ կտեսնեն հեռուստադիտողներն։ Այո, քանի որ երկուսով եք համագործակցում, կարծում եմ, որ նաև ռեժիսորին օգնած կլինեք տեսարանների սցենարի պահով, հա, ինչպես ինչ եք ուզում ստանաք ու տեսնեք տեսահոլովակի մեջ։ Անկեղծ ասած, ռեժիսորը սցենարը գրել եմ ես ինքս։ Դա է ասում, որ դու առաջեր առաջարկները արել եք ռեժիսորին։ Փորձեր ենք տեսահոլովակում միտք, այսպես ասած, ծավալում ներդնել, որպեսզի հասարակ չլինի, պարզապես պարեր չլինի, այլ լինի միտք։ Հիրավիճան, ճիշտ եմ հասկանում, որ մեր սիրուն, հա, բնության ֆոնին կամ բնության մեջ պարում էին ձեր սաները հայկական ժողովրդական պար։ Այո։ Եվ որ խնդրեմ մի փոքր կներկայացնեք այդ դժվարության մասին, որ ամսին է նկարահանվել տեսահոլովակը։ Հունիս, չէ՞։ Մայիս։ Մայիս։ Մայիս, հունիս, հա։ Այն շոկ է, պատկերացնում եմ այդ սարի վրա բարձրության վրա այն շոկ է, որտեղ մենք էլ ենք, այո, այդ շոկին նկարահանվել բարձր սարերում։ Այ կխնդրեմ ներկայացնեք տարազներով, պարում են որքան ժամ, ինչ հետաքրքիր դեպք կարող եք պատմել։ Ճիշտ ասած, այնքան ուրախ էինք բոլորս, այնքան սպասում էինք, անկեղծ, անգամ ես եմ ներկայացել մի փոքր հատված։ Ճիշտ է։ Դուք էլ եք ողջունել։ Այո, ես ինքս էլ եմ ողջունել մեծ հաճույքով, քան ինչքան ժամանակա որ չէի կարողամ ներկայանալ, ու շատ մեծ բավականություն ստացանք, թեկուզ լինում էր 10 դուբլ, 20 դուբլ, բայց այն որ մենք չենք զգում։ Ճիշտ է, տարածներով շատ շոգ էր այդ ընթացքում, բայց իմ սաներս իրոք հպարտանում իրենցով, ոչ մի տրամադրության անկում, ոչ մի թուլություն, ճիշտ է, դե վերջում հոգնում ես, բայց հաճույք ենք բոլորս։ Վերջում կորուստներ ունեցան, գրկածի չենք սարը։ Վերջում պարում էին վերջում։ Հա, անգամ այնքան ուրախ էր, կադրեր ունենք, որ իմ սաները այնքան ուրախ էին, անգամ ես էի հուզվում իրենց ուրախությունից, որովհետև դա իրենց ամեն մի ժպիտի իմ համար դա մեծ ուրախություն է։ Ցանկացած աշխատանք, հա, համատեղ աշխատանք, ոնց որ թե նոր երեխայի ծնունդինի։ Ու հիմա սպասում ենք, որ բոլորս տեսնելու ենք այդ երեխային, որի մասին այսքան քննարկեցինք, խոսեցինք։ Նա մանավանդ որ դու այդ սանին արդեն մեծացրել ես ու ինքը այս տարի ավարտում է, դա ավելի մեծ հուզմունք է քո համար։ Ես չեմ դադարում շնորհակալություն ասել բոլոր այն մարդկանց, ովքեր մասնակցություն են ունեցել այն սկսված մատնահարդարից, վարսահարդարից, մեկապանումից, բոլորին։ Այո, իմ շատ լավ ընկերոջ։ Ունեք շնորհակալական խոսք, խնդրեմ տեսախցիկին կարող եք
Շատ շնորհակալ եմ բոլորին, ովքեր մասնակցեցին տեսահոլովակի նկարահանմանը։ Շնորհակալ եմ իմ շատ լավ ընկեր Արայն Գինոսյան, ով սոլո է նվագել զուռնան ոգով սոլոին Էրնեստին Մանուկյան, շատ շնորհակալ եմ։ Մեր օպերատորին եմ շնորհակալ, բոլոր այն մարդկանց, ովքեր ինչ-որ չափով փորձել են օգնած լինել և տեսահոլովակը կայացել է։ Շատ լավ, ինչպես ձեզ նույնպես անչափ շնորհակալ եմ։ Մենք նույնպես շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար, շնորհավորում ենք ձեզ պրեմիերայի կապակցությամբ։ Այո, եւս մեկ գեղեցիկ երգ գրվեց, իրականացվեց «Իմ Հայաստան» անունով, հա, հայրենասիրական, ինչու՞ չէ, ինչ որտեղ ժողովրդական երգ, որը որ կատարեց Արփինեն, ուներ մասնակցություն Հրանուշը իր Մարիա Պարային համույթով։ Ձեզ շնորհավորում ենք։ Եվ Արփինե ջան, ինձ հետաքրքիր է, տեսահոլովակի պրեմիերայից հետո կամ նույնիսկ ընթացքում նոր երգի տեսահոլովակի նախաձեռնություն կա թե ոչ։ Այո, ունեմ մտքեր, հաջորդ ուզում եմ մի փոքր ավելի աշխուժ լինի։ Բայց չգիտեմ ինչ անակնկալներ կբերի ինձ այս կյանքը, որովհետև աշխատանքները արդեն սկսվել են, կա երգը կամ բառերը կամ գոնե երաժշտություն։ Այո, երաժշտություններ, երգներ կա, բայց ամեն ինչ անկախատեսելի է ինձ մոտ ստացվում, գուցե հայտնվի մտքումս այնպես երգ, որ նա հաջորդի, այսպես ասած, իմ որոշված երգին։ Ինչևէ, ձեզանից սպասենք նորության։ Շնորհակալ եմ անչափ։ Մենք նույնպես շնորհակալ ենք, որ դուք այսօր մեր տաղավարում եք, ձեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, նոր համագործակցություններ, պրեմիերաներ, որի առիթով էր դուք կհամենաք մեր տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակելով մեր առավոտյան ծրագիրը 21 TV-ի եթերում, ես շարունակում եմ էստաֆետը փոխանցել իմ գործընկերոջը Սուրենին Փահլևանյան, քանի որ տաղավարում գտնվում են երկու գեղեցկուհիներ, կարծում եմ երկու գեղեցկուհիներին ամենալավը կարող է ներկայացնել տղամարդը։ Այո, երկու գեղեցկուհիներ հյուրեր և մեկ գեղեցկուհի գործընկերուհի, ինչպես միշտ իմ կողքը միշտ փայլում է, շնորհակալություն։ Լիա, շնորհակալություն նաև մեր հեռուստատիտողներին, որ հետևում եք մեզ։ Այո, մեր հյուրերը արդեն տաղավարում են՝ Յանա Գրիգորյանը, երգչուհի, ով այսօր կունենա տեսահոլովակի պրեմիերա, և Սյուզան Նասահակյանը, դիմահարտարը մասնակիտությամբ։ Այսօր կտեսնենք, թե ինչն է կապում Յանային և Սյուզաննային։ Բարի լույս և բարի գալուստ մեր տաղավար։ Բարի լույս, շատ շնորհակալ ենք, որ հյուրընկալել եք մեզ ձեր ջերմ տաղավարում, ձեզ լավ որ ենք մաղթում և հեռուստադիտողներին։ Շնորհակալություն։ Աղջիկներ, հասկանանք անհատապես, թե ինչպիսին են լինում առավոտները մեր աղջիկների մոտ։ Ինձ համար շատ բարդ, որովհետև ես գիշերային մարդ եմ և առավոտան արթնանալը ինձ համար մեծ խնդիր է։ Աշխատում եք երեկոյան, ուշ քնում եք և բնականաբար բարդ։ Իսկ արթնանալուն պես առաջին գործողությունը որ անում եք։ Նայած, երբ որ շատ եմ շտապում, ոչ չեմ հասցնում ուսուցում, ուղղակի դուրս եմ գալիս։ Այո, շատ պատրաստում եմ, դուրս եմ գալիս։ Շատ լավ, Սյուզաննա ջան, դուք որպես դիմահարդար, ինչպես է սկսվում ձեր օրը։ Սուրճից, անպայման մի բաժակ սուրճից, հետո արդեն շտապում ենք աշխատանքի։ Իսկ լինում է դեպք, որ սուրճ եք խմում, նայում եք առավոտյան ծրագիր կամ լսում եք երաժշտություն, զուգահեռ փորձում եք դեմքի խնամքով զբաղվել, որովհետև գիտեմ, դուք դիմահարդարներ, որքան է կարևոր։ Տանը չեմ հասցնում։ Չեք հասցնում։ Հա, բազմամ աշխատանքի վայրում արդեն ամեն ինչ ընդդեմ անում։ Շատ լավ, շատ լավ։ Յանա ջան, նախ քեզ մենք շնորհավոր ենք նոր երգի տեսահոլովակի կապակցությամբ, արի հա թեման առիթը, որ հանդիպել ենք տեսահոլովակն է, տեսահոլովակն է վերնագրել ես խուլիգան։ Այո։ Ով է գրել երգը։ Ով է խուլիգանը, խնդրում եմ, ներողություն, որ ուր է խուլիգանը։ Եվ ուր է խուլիգանը հիմա։ Տեսահոլովակում խուլիգանը Գևորգ Գրիգորյանն է, հայտնի դերասան և սիրված։ Երգի հեղինակն է Արսեն Կասիևը, գործիքավորումը արել է Վիտալի Ռամանովը։ Շատ հրաշալի թիմ է։ Այո։ Շատ ուժեղ թիմ է։ Շատ շնորհակալ եմ իրենց։ Երգը խուլիգան Գևորգի մասին է։ Նկատի ունեմ կերպարի, Գևորգի։ Հստակ կերպար չկա, ուղղակի ես երգը ընտրելուց ավելի ինձ հոգեհարազատ թեմա փորձեցի ընտրել, որը ինձ… Որովհետև կարող է և հերոսուհին աղջիկը, եթե դուք եք մարմնավորում հերոսուն, կարող է աղջիկն է խուլիգան, չակերտավոր։ Իրականում հեսա, որ փոքր անց տեսնենք տեսահոլովակը, հենց այդպես է ստացվել, ես ավելի խուլիգան կայ կերպարով էի, քան Գևորգին։ Սող դաստ իրակված, կրթված, զարգացած տղամարդիկ են հայերը։ Կամաչեմ, վայ։
Դե եթերում ենք լիա։ Ույ, եթերում բոլորը այդպեսին են այո։ Այո։ Փորձում են այդպես ներկայանալ։ Լավ, եթե խոսենք տեսահոլովակի նկարանումների մասին եւ ձեր համագործակցության մասին, մի փոքր ներկայացրեք։ Յանա Գրիգորյանի հետ համագործակցում ենք արդեն 2 տարի է։ Իր տեսահոլովակներին։ Երկու տարի է համատեղ մտերմացել ենք եւ աշխատում ենք ապահովում դիմահարդարում Յանայի։ Այո, իմ բոլոր նկարանումների ֆոտոսեսիաների դիմահարդարը Սուզաննան է։ Եվ ընկերացել ենք, ինձ է ստացվել, հիմա չենք պատկերացնում։ Ոչ մի բան էլ, այսինքն առանց իրար։ Հրաշալի է, իսկ կարծում եմ դուք այնքան եք իրար լավ ճանաչում, որ երբ քեզ ասում է թե ինչի մասին է երգ եւ ինչ կերպարով պետք է հանես, դա մի անգամ գիտեք ինչ պետք է անեք։ Արդեն կերպարը գիտեմ, հա, միասին որոշում ենք ու ստացվում է։ Երկուսից ճաշակում ցուր համատեղում ենք, ստացվում է։ Շատ լավ։ Դե հիմա պատմեք, թե ով նկարահանեց տեսահոլովակը, որտեղ եւ որքան տևեց եւ ինչ հետաքրքիր դեպք կարող եք առանձնացնել։ Շատ երկար տևեց նկարահանումը, մենք պլանավորում էինք 2 օրում վերջացնեինք, բայց քանի որ ես միշտ խնդիր եմ ունենում առավոտյան արթնանալու հետ կապված, ես միշտ ուշանում եի նկարահանումներից մոտ 4 ժամ։ Տեսահոլովակի ռեժիսորը Տիգրան Ավետիսյանն է։ Տարբեր վայրերում ենք նկարանել տեսահոլովակը, բավականին հագեցած է ստացվել։ Այդպես։ Իսկ խուլիգանը նույնպես ուշանում էր։ Չէ, շատ պարտաճան աչակևոր։ Յանա 4 ժամ ամբողջ թափը սпасել է ձեզ։ Ցավոք, հա, այդ 4 ժամը մենք երբ որ ես ուշացա նկարանումը կազինոում էր, Ծաղկաձորում 4 ժամ սպասել են, խաղացել են, գրվել են 4 ժամ դու բաց այդ տեխնիկներ ունենան եւ ժամանակի եւ գումարի, իսկ դու հետո կարողացար սիրաշահել, հա, փոխհատուցել, համով բանով գոնե ներկայացնել։ Տիգրանը շատ համբերատար է իրականում, ինչ համար շատ շնորհակալ եմ։ Շատ հեշտ է իր հետ աշխատելը։ Բայց պայմանավորվել ենք, որ հաջորդ տեսահոլովակին ես կլինեմ պարտաճան անջավել։ Ուշացել ես, որովհետև երկար տևեց դիմահարդարումը, դուք խոսում եք, քննարկում եք, սրճում եք, ասա աղջիկական թեմա է, ես կհասկանամ դա։ Չէ, պարզապես շեղվել էինք ճանապարից, անկեղծ ասած։ Ու էինք գնացել աղջիկներ։ Սխալ ճանապարով էինք գնացել, մի փոքր երկար տևեց։ Նիստում եք գնացել հասնելու։ Հայաստանի Հանրապետությունը ծայրից ծայր 4 ժամ է տևում գնալը։ Ուղղակի Լավ։ Մի հարցում չհամոզեցիք, բայց մնացած հարցերում ամեն ինչ նորմալ է։ Շնորհակալություն եւ շնորհավորում ենք քեզ քո երգի տեսահոլովակի կապակցությամբ եւ մաղթում ենք, որ այս երգն ու տեսահոլովակը քեզ շատ դիտումներ, ճանաչելություն, շատ սեր եւ մեծ հաջողություն բերի։ Անչափ շնորհակալ եմ։ Եվ սեփական խուլիգան։ Մերսի։ Այո։ Ամեն տնից մեկն է խուլիգան լինում, յա։ 2 խուլիգան մի տեղ, աղջիկը արդեն իսկ խուլիգան։ Ոնց ճիշտ եք համարում, այդպես էլ արեք։ Ես փորձում եի թաքցնել։ Չէ, թաքցնել պետք չի։ Դու նույնիսկ չթաքցրեցիր, որ դու ուշանում ես։ Շատ անկեղծ եմ, չափից շատ։ Շատ բարձ է, անկեղծ մարդ։ Մեծ պետքա խոստովան եք ում վաճառով եք ուշանում։ Կամ դես բզբզում։ Ինքն էլ է ուշանում, ես էլ։ Կա նման բան, մեկ միշտ չգիտես խն, այնց է ստացվում։ Ոնց ուզում ես արա մեկը։ Խոսքը երկու աղջիկի միտքը քարացել։ Իսկ ո՞մա ձեր մոտը կա տենց բանկին, արմատը միշտ էլ։ Ես համաձայն եմ ձեզ հետ, Սյուզաննա ջան, բայց թույլ տվեք խոստովան եմ։ Մեր մեջից ահա ուշացողը Սուրենն է։ Սուրենն է։ Մենակ ապրող մարդ, ոչ արտնացնող կա, ոչ քնածնող կա։ Ձեր քնածնող չկա։ Դու չես քնում։ Ես չեմ, ես չեմ տեսել քեզ քնել։ Որովհետև առանձին են ապրում։ Հա, ճիշտ։ Ասում չեմ տես։ Դու ճիշտ ես դա կատեցի։ Ես հոսս զանգով զգուշացնեմ, որ քնում եմ ես։ Չեմ ավատում։ Ինչո՞վ է պայմանավորված ուշ քնելը։ Իմ ուշ քնելը։ Շնորհակալ եմ հարցի համար, չեմ պատասխանում։ Instagram-ը չի թողում։ Ինտրիգա։ Լավ, Յանա ջան, մի փոքր ներկայացնես քո ներկայանելիքի եւ ապագա պլանների հետ կապված, ինչ է սպասվում։ Շատ շուտով կներկայացնեմ նոր տեսահոլովակ, որը շատ շուտով։ Այո։ Պլանավորում ենք նկարահանել օգոստոսի սկիզբ Հունաստանում նորից Տիգրան Ավետիսյանի հետ ու նորից ամբողջ թմով ում հետ համագործակցել ենք, կշարունակենք մեր հետագա աշխատանքը։ Հունական մոտիվներով է լինելու երաժշտությունը։ Իրականում ակումբային երգ է, հայերեն այս անգամ։ Պարզապես այնպես ստացվեց, որ Տիգրանը այնտեղ ուրիշ աշխատանք ուներ, ուրիշ տեսարովակ, համընկա, որոշեցինք համատեղել։ Պրիատնես պալեզնի։ Հրաշալի է։ Ինչ երգ է նոր երգը։
Նոր երգը կոչվի Անթերի։ Եվ երգահեղինակն է Անահիտ Ասրանը։ Սյուզաննա ջան, վիզա ունեք, չէ՞։ Մտածում եմ։ Դե հարագացրեք, որ շատ ցավալի հարցեր գիտեք, մենք նոր դայ ենք նարկում։ Ես հասկանում եմ, ես էլ եմ թեմայի մեջ հասկ, ես ձեր հետ հավասար ապրում եմ այդ ամենի մեջ։ Դաժանը ասա։ Որովհետև եթե դուք միշտ համագործակցում եք համատեղ, դու պետք է գնաս Հունաստան, որ գեղեցկացնես մեր գեղեցկությունը։ Այո, արդեն առաջարկը ստացել եմ ու այս երկու օրը այդ Եվ մերժել եմ։ Չէ, չեմ մերժել, ես միշտ պատրաստ եմ, միշտ կողքին եմ։ Ամեն ինչ կանեմ։ Դե վիզայդ հարցերով զբաղվիր։ Սյուզաննա, որ դու գնացիր Հունաստան Յանայի հետ, բա մյուս աղջիկները ինչ են անելու։ Այն աղջիկները, ովքեր քեզ մոտ են հաճախում։ Դե գիտես, ոնց Սուրեն ջան, մարդիկ կան, որ միշտ առաջնահերթ են, յուրաքանչյուրիս կյանքում նման մարդիկ կան, շնորհակալ եմ։ Բայց այնպես որ կսպասեմ։ Հետո կարծում եմ եկածներն Դե քանի որ եթե Հայաստանում տևեց 3 օր, կարծում եմ այնտեղ ավելի երկար կտևի, որովհետև այնտեղ ամենալավը այն է, որ ամբողջ թմով եք լինելու ու դու չես ունենալու հնարավորություն ուշանալու։ Ժամային տարբերություն կա, ժամերն է խառնելու, մի 8 ժամ ուշանալու։ Համը կհանգստանանք մի քիչ ճիշտ, ասես քանի օր է։ Համը հանգիստը եւ նկարահանումները ու որոշել ենք բիրերևներով նկարենք, որ շատ չհոգնեմ, որտեւ ես իրականում այդ նկարանալու process-ից ցանկանում եմ ես օգտակար լինեմ, զուտ ինձ էլ հանգիստ պետք։ Որտեղ եք պլանավորում հանգստանալ։ Էլի փորձում լուծել։ Մեր հանգիստը ինչու՞ օգտակար լինենք ձեզ։ Գանք եւ հանգստանանք զուգահեռ։ Համեցեք սիրով։ Հա։ Լավ, շնորհակալ եմ, աղջիկներ։ Շնորհակալություն, որ այսօր մեր տաղավարում եք, շնորհակալություն ձեր պրեմիերա մեր եթերով հերարձակելու, մեզ վստահելու համար։ Ձեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, ձեզ բարի թռիչք պարտադիր եւ լավ նկարահանումներ։ Վերադարձեք եւ իրականացնենք նոր երգի պրեմիերը։ Մենք ենք անչափ շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Լավոր։ Շնորհակալ։ Թող ձեր տաղավարում միշտ լավ մարդիկ կան։ Այո, դրա պոզիտիվ դրական։ Ասենք ձեզ իմանաք, մենք դետեկտոր ունենք, լավ մարդկանց դետեկտորը, ովքեր չեն անցնում, հայրվում են։ Շատ դժան շատ։ Հայրվում են շատ մեծ բոց է լինում։ Ես ուզում ինչու եմ հայրվում, դու միասա դետեկտորը բռնացել է։ Դետեկտորը աշխատել է։ Լիա, ինչ ես արել գիշերը, դրա մասին մենք խոսենք հիմա, ես դուք երբ երբ կնել եմ։ Ճիշտ ասա։ Հաց եմ գրել, հետո եմ կնել, լավ, խոստովանում եմ։ Ահա, սիրելի արտադիտողներ, մեր հյուրեր այսպիսին են, Յանան և Սյուզաննա, շնորհակալ ենք եւս մեկ անգամ մեզ հետ ձեր առավոտը սկսելու համար, նոր տեսահոլովակին հաջողություն ենք մաղթում, լիքը-լիքը դիտումներ, հա, ու թող լիքը հաջողություն բերի քեզ, Յանա ջան։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզանից նույնպես հոգաչափ շնորհակալ ենք ձեր առավոտը մեզ վստահելու եւ մեզ հետ հավասար հաղորդումը տանելու համար, եւ շնորհակալ ենք նաեւ մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլիամ Գետլովին, որը իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական հոլդինգ է Հայաստանում եւ ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Արլիամ Գետլով հարթակից կարող եք ձեռք բերել մեղը, բնական հյութեր, բնական ջրեր, խնձորի տեսականի եւ առաջարկում եմ շտապել կատարել, իրականացնել առցանց գնումներ Արլիամ Գետլով հարթակից։ Շնորհակալություն նաեւ մեր հաղորդման հովանավոր Սովրանո ընկերությանը, ով ներկայանում է բալկոնի ապրանքանիշով։ Ասեմ, որ բալկոնի ապրանքանիշը արկա է Հայաստանյան շուկայում արդեն 24 տարի։ Բալկոնի ապրանքանիշի քաղցրավենիքները կարող եք ձեռք բերել Հայաստանի եւ Արցախի բոլոր խանութներում, չեն պարունակում ներկայնյութեր, որը որ շատ կարևոր որ հատկանիշ է քաղցրավենիքի ոլորտում, որակի հետ կատական էլ չի սիրում բալկոնին եւ շատ հարմար է օգտագործել տանը աշխատանքի վայրում, թե ինչ-որ մեկին հյուրասիրելուց, թե մանկապարտեզ կամ դպրոց ուղարկելուց, թե պարզապես հագենալուց, որովհետեւ փոքր են, հարմար են եւ շատ հագեցնող։ Այո, շնորհակալություն մեր հովանավորներին, շնորհակալություն նաեւ ձեզ սիրելի հեռուստադիտողներ։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ ժպտացեք, հաճախ արեք սիրո խոստովանություն, մենք ձեզ սիրում ենք, կհանդիպենք վաղը։